բացառիկ նորույթ Հայաստանում, սարք, որը գերել է բոլոր խոհարարներին Եվրոպայում և Ամերիկայում, սարք, որի օգնությամբ կարելի է խորովել, եփել, տապակել և նույնիսկ թխել շատ արագ, առանց տհաչոտի և աննկարագրելի համեղ։ Սա հրաշագործ Վանդերքուկն է, 2-1-ում Թոնիր և Ջերոց, որն աշխատում է ձեր իսկ գազոջախի վրա, խնայելով էլեկտրաէներգիան, գումարներ, ժամանակ և նյարդեր։ Ինչպես է այն աշխատում, շատ պարզ և հեշտ։ Տեղադրում ենք հիմնական տարան ճիշտ գազոջախի օղակի վրա, հետո դրա մեջ լցնում ենք ջուր, ինչի շնորհիվ ձեր մթերքը կպատրաստվի շատ հյութալի։ Տեղադրում ենք անցքերով սկավառակը, ի դեպ այն ունի չկպչող մակերես, իսկ անցքերի միջով մթերքի ավելորդ յուղը կաթում է ուղիղ ջրի մեջ, իսկ այս խորը սկուտեղի մեջ կարելի է պատրաստել տարբեր ուտեստներ, թխել և եփել։ Նշենք, որ կերամիկացած կապարիչը ուղահայաց կանգնում է մակերեսի վրա, ինչը շատ հարմար է պատրաստման գործընթացի ժամանակ։ Ցուցադրենք, թե ինչպես կարելի է հավ տապակել։ Տեղադրեք մարինացված հավը և փակեք կապարիչը։ Մոտ 10 րոպեից պատրաստ կլինի, ընթացքում կարելի է նաև բանջարեղեն ավելացնել, տեսեք, որքան լավ պատրաստվեց։ Միայն տեսեք, թե ինչպես կպատրաստվի ձուկը, դրագույնը, հյութալիությունը, անհավանական փափուկ է, պատկերացրեք, որքան համեղ է, ուղղակի ֆանտաստիկ արդյունք։ Կարծում եմ, ավելի համեղ խոզի կողամիս կարելի է միայն Թոնրի կամ Ջերոցի մեջ պատրաստել։ Հավատացնում եմ, համից չեք կշտանա։ Սովորաբար կարտոֆիլ պատրաստելը փոքրինչ ձանձրալի է և երկար, բայց ոչ Վանդերքուկ մինի Թոնրով։ Իսկ այս հավի թևիկների բույրն աննկարագրելի է, սա շատ ավելի համեղ է, քան խորոված հավը, մի մոռացեք, սա Թոնիր է, թեկուզ և տան օգտագործման համար, իսկ այս խորոված միսը, դե ինչ ասենք, համոզվեք ինքներդ, թե որքան հրաշալի է պատրաստված։ Եվ կրկին բացարձակ անթերի աշխատանք, այս սաղմոնը այնքան ախորժելի է, որ կգոհացնի նույնիսկ ամենակմհաճ ճաշակողին։ Տեսեք ինչ ախորժելի գույն է, ուղղակի հրաշալի է պատրաստված, հյութալի, կարելի է պատկերացնել, թե ինչպես կհալչի բերանում։ Իսկ թխվածքները և տարբեր համերով կեքսերը ուղղակի աննկարագրելի են ստացվում, կատարյալ արդյունք։ Դե ինչ, դուք դեռ մտածում եք, բացառիկ նորույթ Հայաստանում, սարք, որը գերել է բոլոր խոհարարներին Եվրոպայում և Ամերիկայում, սարք, որի օգնությամբ կարելի է խորովել, եփել, տապակել և նույնիսկ թխել շատ արագ, առանց տհաչոտի և աննկարագրելի համեղ։ Սա հրաշագործ Վանդերքուկն է, 2-1-ում Թոնիր և Ջերոց, որն աշխատում է ձեր իսկ գազոջախի վրա, խնայելով էլեկտրաէներգիան, գումարներ, ժամանակ և նյարդեր, ընդամենը 24,900 դրամ, 80,000 դրամի փոխարեն։ Շտապեք, զանգերն արդեն ընդունվում են, 70, 70, 70.